Asta te sa et haiki varsa viranutsyun. Gor vor asmem esa, ureme esa. Et kani at haik karalni khagakum vor Varsavira, u es kani orne irants Varsaviranots e petka batsi sepakan. Esia, mtatsin nor khosa. A, lev. Tu tes yesran inch oran gtsel. Tu voch mi ban et petk chi vor anes. Tu gna avel lav angerut hartsere lutsi. Yes inch vor petka kanem. Es harifi het yes khosam. Սրա հարցը լուծենք ու գնալու եմ դու Սուսոյի գլուխը ջարդեմ։ Սպասի հելը։ Լավ, հերիքա մեծ-մեծ խոսա, Սուսոյի անը տալիս ենք, տակը թրջում ես։ Այդ մասին պետքա շուտ մտածեիր։ Հենա, եկա։ Ուրա։ Հանգիստ, հանգիստ այդ տղա։ Դուսը բազար չեն կանելու, թո մտնի ներս կմտնենք ինչ որ պետքա կասենք, հանգիստ։ Աղբերական թող ես խոսամ էլի։ Հերթդ կգա կխոսաս։ Բարև ճամփեր։ Բարև ձեզ։ Անունդ Հայկ էր, չէ՞։ Հա, ինչ կա որ։ Ես տղուն ճանաչում ես։ Չէ, չեմ ճանաչում։ Գորանը։ Սուսոյի ընկերն է։ Հա, ենթադրում եմ այն Սուսոյի, որի ներկայությամբ առաջին անգամ ծանոթացանք։ Այդ ճիշտ ես ենթադրում, հիշողությունից լավ ես։ Է, հետո ինչ։ Այդքանը քեզ հերիք չէ այդ տղա։ Նորմալ խոսա, հա։ Ոնց պետք է, տենց էլ խոսում եմ։ Հասկացա՞ր արա։ Որտեղ կանգնած եմ, ականջիդ կող արա, որ մյուս անգամ ձենդ չբարձրացնես, հասկացա՞ր դու ինձ։ Այդ քոնգերն է ձենը բարձրացրել, մի հատ էլ չի բացադրում ինչի համար։ Տոնները համար, որ ասեմ Սուսոյի ընկերն եմ, ասում ես հետո ինչ։ Արա, նես գլուխդ գճարտեմ, որ Սուսոյի տենաս 100 մետրից փախնես, լսում ես։ Ձեռները դրա քաշի, հա։ Սալյով ջան, 10,000 ա։ Բայց նայ շատ շուշան ա այն։ Հանգիստ Գոր ջան, 15 օրից այս փողը իր տոկոսներով կլինի մեր մոտ, ու կգնանք Վրաստան մեքենատ կբերենք։ Հա էլի, որ մոտներս լինի, արխային կգնանք կբերենք։ Հա, կարևորը այն ա, որ մեքենատ անփորձանք հասնի Վրաստան։ Բա հիմա ինչ գնում ես։ Հա, ապեր, շտապում եմ, ես գնամ, այս փողը տամ, որ ապրանքը ուրիշին չհասնի։ Չես ուզում հետդ գամ։ Չէ, կարիք չկա։ Լավ կլինի, որ զանգես Սուսոյի հետ, բարիշես։ Ճիշտ ես ասում, մեն օրը շատ տակացան։ Լավ այդ տղեն բողոք չներկայացրեց։ Քեզ դրել էիր Վանդամի տեղը։ Դե ճիշտ է ձեզեցիր։ Լսի, ես գնացի, զանգի բարիշի հետը, շատ չտականաս։ Չէ, հա, էլ ինչ տականալ։ Դե գնացի հաջողություն։ Համփորձանք լիով ջան։ Սուսաննան Գորի եւ Հայկի ընդհարման մասին իմացել էր Հայկից, երբ զանգահարել էր նրան սրահի բացման մասին ստույգ տեղեկություն իմանալու համար։ Հայկը հայտնել էր, որ այդքանից հետո նրանք չեն կարող միասին աշխատել, իսկ ոստիկանությանը չի բողոքել, հաշվի առնելով միայն
իրենց հին մտերմությունը։ Ինչ ես զանգել ինձ, գոր, քեզ ասել եմ, չէ ինձ հետ մի շփվի, ես քո ձայնը չեմ ուզում լսել։ Լավ, սուս, երեխայություն մի արա, հանգիստ լսի ինձ։ Բայց ասել եմ, չէ։ Հա, ասել ես, բայց… Ուրեմն ձեռք հաշի ինձնից ու վերջ։ Լավ, սուս, ես գիտեմ ինչ ես դու տենց, թուրիմացությունը եղել։ Թուրիմացությունը դուք եք, դու քո գարշերի ընկերը։ Լավ էլի սուս, երիկ չի դու ինձ վիրավորես։ Հա, ճիշտ է, դու մեծ ընկորն ես, մեծ են լովի ընկերը, որից պետք է ամբողջ քաղաքը վախենա ու ենթարկվի, չէ՞։ Սուսո, արի այսօր մեր դու նստենք, հանգիստ խոսանք, այս հեռախոսով խոսալու բան չի։ Լսի, ասում եմ, ինձ ձեռք հաշի, այ հիմար։ Ինչ ասիր, դու լրիր քեզ կորցրել ես, դու չգիտես ում հետ ես խոսում։ Չէ, չեմ մոռացել ում հետ եմ խոսում, դու այն մարդն ես, որը մի քիչ առաջ ասեցի, եթե չես ուզում ես քեզ ավելի վիրավորեմ ու կոպտեմ, ուրեմն ինձ ընդհանրապես ջնջի, ես զզվում եմ ձեր տեսակ մարդկանցից։ Մենք հիմա խոսում ենք իմ ու քո մասին, լյովս դե ինչ կապ ունի։ Ինձ ու քեզ կապող էլ ոչ մի բան չկա, ես քեզ զգուշացրել եմ, դու ընտրեցիր լյովին, դե ուրեմն գնա ու լյովի հետ շփվի։ Ես կես կաղանդուլ եմ։ Ես էստեղ եմ, որովհետև մամատա զանգել խնդրել եմ։ Հա, գիտեմ, ես էի ասել մամային, որ քեզ զանգի։ Սուս, գիտես, աշխատում եմ արդեն։ Գիտեմ, մամատ ասել եմ։ Ու ինչ կարծիք ես։ Դու պետք է վաղուց աշխատեիր, մի քիչ ուշացել ես, բայց ոչինչ, հիմա էլ ուշ չի, կարևորը դու իմանաս փողի արժեքը։ Ճիշտ ասած չգիտեմ էլ ոնց սկսեմ։ Արդեն սկսել ես, շարունակի։ Սուս, ես քեզ շատ եմ սիրում, ես շատ եմ փոխվել, դու լյովի մասին ինչ ասում ես, ճիշտ էր ասում, ես էի հիմարը, որ մինչև վերջ հավատացի լյովին։ Դե տենց ա, չէ, ասում եմ, մինչև դանակը ոսկորին չի հասնում, չես հասկանում, իրականում ինչ ա կատարվում։ Իմ ուզածն էլ հենց էտ էր, ես չէի ուզնում, որ ամեն ինչ սենց լիներ։ Հա, գիտեմ, այսինքն հիմա գիտեմ, այն ժամանակ չգիտեի։ Սուս, մենք չենք կարա առանց իրար։ Վստահ ես։ Համոզված եմ, մի շանս էլ տուրելի խնդրում եմ։ Խնդրում ես, թե պահանջում ես։ Երկուսն էլ։ Որն ավելի շատ։ Կմեռնես, ասես խնդրում եմ։ Հա, խնդրում եմ, աղաչում եմ, հանգստացար, հասար ուզածիդ։ Հասա։ Չէ, ավելի ճիշտ պահանջում եմ ու հրամայում եմ։ Մեկա, առաջինն ասել ես, խնդրում ես, բայց մի պայմանով։ Դու պետքա այն ընկերոջիցս ներողություն խնդրես։
Մրոտներ մի արա, մեկա պետք է խնդրես, չէ՞, ուրեմն չենք հանդիպի, կզանգեմ մամայդ, կասա որ վերջում։ Դե լավ էլի մի սկսի, ասեցի ես էր կորոգը գնամ գբերեմ։ Մամ, հա վայ, չէ պապայն մի տուր, մի վարկյան սպասի, մամ։ Հա պապ, լսում եմ, պապ էդ փողը տվել եմ ընգիրոջս, ասեցի։ Չէ, ինչ գցել, պապ դու ոչ մեկին մի ասա, ինչ աշոտ հոպար, իմ ընգիրոջն եմ տվել, լյովին։ Լավ էլի պապ, որ այդ մարդուն չես ճանաչում, ոնց ես տենց բաներ իրա ասեին ասում։ Դե որովհետև Աշոտ հոպարը ոստիկան, այս գլյովը իմ ընկերն է։ Հա, հա, մի խառնվ էլի պապ, ոչ մեկի բան մի ասա, ես իմ պրոբլեմները կլուծեմ։ Լավ, հա, եղավ, լավ։ Երկու օր փնտրելով բոլոր հնարավոր վայրերում, Գորնի վերջո պարզեց, որ Լևոնը նորից ձերբակալվել է։ Գորը ստիպված էր պարտք անել, որպեսզի կարողանար լուծել մեքենայի փաստաթղթային հարցերը, իսկ պարտքը վերադարձնելու համար վաճառեց հենց այդ մեքենան։ Գորը շատ էր փոխվել, և դա հասկանալու համար հարկավոր էր պարզապես շփվել նրա հետ, նույնիսկ մի քանի րոպեով։ Սուսաննան ստացավ այն, ինչ ուզում էր։ Գորը ներողություն խնդրեց Հայկից իր սխալ արարքի համար, իսկ Հայկը մի քանի օր անց իր նորաբաց գեղեցկության սրահում աշխատանքի ընդունեց Սուսաննային։ Գորն ու Սուսաննան 4 ամիս անց ամուսնացան, և այլևս չշփվեցին Գորի նախկին ընկերներից և ոչ մեկի հետ։ Ես քո երկը վաղուց եմ սել